պահիր, որովհետև 15 ամյակը այն ամյակն է, որ կյանքում էլ չի լինում։ Մնացած բոլորը լինում են, բացի 15 ամյակը, գիտես, չէ՞։ Բարեկամները, հարգանքներիս հավաստիքը խորապես ամբողջովին հիմնահատակ։ Մենք հիմա գտնվում ենք Հրաշք այգի մտնող ճանապարհի հենց սկզբնամասում, որտեղ բարեկամներ հենց նոր էին տնկել այս բարդիները, ես տեսա, հիացա եւս մեկ անգամ, որովհետև ես հաճախ եմ հիանում Հրաշք այգու հրաշք մտահղացումներով, ամեն անգամ գալուց, երբ որ տեսնում ես քո տեսած բարդիները մեծացել են, ես ասել եմ հենց առաջին օրվանից մեր տեսանյութերի մեջ դուք տեսնելու եք ինչքան գանք Հրաշք այգի նրանց մեծանալը, այսինքն տարեցտարի սրանք արագ աճող են, էլի։ Դուք կտեսնեք, թե ինչպես եղավ, որ մեծացավ, գեղեցկացավ այս ճանապարհը, դարձավ հրաշքների այգի տանող ճանապարհ, ընկերներ։ Եվ իսկապես անունը համահունչ է ռեստորանային համալիրին, որովհետև տարածքում կա անվճար գազանանոց, որ մեր բալիկներն ու փոքրիկները ոչ միայն խաղան, թռչկոտեն, այլ նաև գնան կենդաններով հիանան, ու այդ ամենը անվճար, ձեզանից ոչ մի կոպեկ չեն ուզում, ձեզանից պահանջվում այստեղ հյուր լինել կամ ձեր առիթը անցկացնել այստեղ։ Էլ չեմ ասում այն մուտքի հացը, ինչ էր անետ հացի, բան, շոթին, հա, շոթի կամ պուրի, վրացական պուճուրիկ հացեր են, շատ համով պատրաստում են, մենք էլ մեծ սիրով ամեն անգամ մտնում ենք աներեսպես, ասում ենք սոված ենք, տվեք ուտենք, տալիս են, ուտում ենք էլի մենք էլ, հա։ Եվ հիմա մեր բարի անվտանգությունն է, նույն գեղեցիկ բարի դեմքով կանգնած են նրանք միշտ, քանի որ մենք շուստերի ենք ընկերներ, գիտենք Հրաշք այգու բոլոր ծակուծուկերը, հենց հիմա կգնանք այնտեղ, որտեղ որ մեզ համար հատուկ կա գեղեցիկ հարգանքներս։ Էս ինչ սիրուն թագուհի է։ Բարեկամներ, հիմա մենք Հրաշք այգու հետևի ավտոկայանատեղիում ենք, որտեղ անուշ աղբերներն են գալիս, հանդիսավարները եւ իհարկե ես, բարեկամներ։ Ես էլ եմ եկել։ Բարի օր, բարի օր, իմ հնդիկ բարեկամ։ Այստեղ մուտքը չփակելը ինչ է նշանակում։ Հա, մուտքը չփակել, աղբերս, ընդ යաշիկ կա կայնած, යաշիկները բռատ պետք չի հիմա යաշիկի մուտք փակել։ Մենք հիմա փորձենք այստեղ տեղավորվենք, հենց այն անկյունի ուգելի վրա կտեղավորվենք, այսօր մեր հետ ոչինչ չենք բերել, Հոբելյարի հայրիկը իր դստեր ծննդյան առիթով, թե ծաղիկն է տալիս, թե տորտիկը, այնպես որ հրաշալի է։ Մենք այս սիրուն ստեղ կկանգնենք, այստեղ կայանում կկատարենք, այստեղ սիրուն, գեղեցիկ բնությունն է առջևում, իսկ հետևում Հրաշք այգու գեղեցիկ սրահները, որտեղից մենք ում մենք այսօր ունենք անակնկալ, ինչի առիթով իջան գնացինք Վարդան։ Հասնի աղբերս։ Ռուբիկոն աղբերս։ Ռատա-տա-տա-տա-տա-տա։ Հիմա գնում ենք Հրաշք այգի, հրաշք նղլիկ ճանապարհներով, զանգենք մեր անուշ աղբորը, տենանք ուր է։ Այս Հրաշք այգու պարոլը ունեի Wi-Fi-ի, Wi-Fi-ի պարոլը ոնց որ ունեմ։ Հա։ Էներջ կհավքենք կտոր, կտոր։ Անուշ աղբեր, ես Հրաշք այգում եմ։ Մարի 15 ամյակ։ Ստե կարանել են, այստեղ 60 հոգի կամ ստե, կամ ընդե, կամ էլ ընդե։ Կամ ընդե։ Դե ասում եմ, ընդե 3 տեղ եմ, կամ ստե, կամ ընդե, կամ ընդե։ Բարեկամներ, մենք արդեն հասել ենք դեպքի վայր, որտեղ փոքրիկ Մարի 15 ամյակն են նշում, լավ ձևերով ուրախանում են, քեֆ են անում, իսկ մենք սպասում ենք հայրիկի գալուն, որովհետև հայրիկը պետք է տորթ ու ծաղիկ բերի, էլի։ Մենք սպասում ենք, որ գա։ Ծննդյան օրն է եւ ասեմ, որ մեզ հետ է հրաշալի մի լուսանկարչուհի, ով գալու է նկարի, հա։ Ուրախ։ Բանը, գալիս է ձեր ամուսինը, զանգել եմ, մի զանգեք իրան, հեսա կբերի ամեն ինչը, հանդիսավար ունեք։ Ո՞վ է նա։ Չգիտեմ։ Տարիքով ջահել, ահել։ Ես ասեմ, ես Հա։ Դուք էլ կարող եք դուրս չգալ, հանդիսավարը թող գա, ձեր ամուսինն էլ քիչ հետո կմոտենա։ Բանն ինչ է։ Հայկ։ Հայկ։ Հայկ ջան, ուր է պապան։ Պապան, հեսա կգա։ Կարող ես օգնես պապային։ Չգիտեմ ուր է, հեսա կգա։ Ստե է, էս դսերն է։ Հələ մտ զանգել, զանգի տուր տենամ ուր հասավ։ Դա ես կզանգեմ, ես։ Հա, դու զանգի։ Ասա ուր ես պապա։ Զանգել է։ Որոշում ենք վլոգերներով։ նկարվում, չէ՞։ Չէ, ասա։ Գալիս է հայրիկը, որ ով իր դստերը շատ է սիրում, դրա համար էլ է տես, եղին էս պավառոտ տվեց։ Սեթանքանից դիմավոր ենք, արի, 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 արի։ Բարեկամներ, ահա հայրիկն է գալիս։ Հայրիկն է գալիս։ Հազար բարին աղբերս, էսի Վարդանինն է։ Էսի իմն է, լավ աղբերս, դու լավ ելնես։ Այք մեռամ զանգելով, աղբեր, ինչ ես, բարև։ Ձերը Էսի տնական է, հա։ Չէ, բայց լավն է, էլի։ Ինքը լավ բան է։ Բայց ոչ Պահի մի մոմենտ։ Քցի բանը արծի։ Բարև, բարև աղբերս։ Մեզ հիմա հանդիսավարն ա պետք, Անուշ աղբեր, մեռնեմ քո սրտին։ Հայք, գնա դիտեն հանդիսավարը։ Բարեկամներ, ամեն ինչ պատրաստ է գեղեցիկ անակնկալ անելու համար։ Մեր Մարի 15 ամյակն է եւ հայրիկը նրան շատ է սիրում։ Հայրիկն ու մայրիկը որոշել են գեղեցիկ անակնկալ անել, սա սիլիկոն էր։ Հիմա գնանք ու գեղեցիկ կազմակերպենք անակնկալը, կարելի ասել հաշված րոպեներ հետո։ Հա, աղբերս գալիս է։ Արտուր! Այ աղբեր, ես կարող անես կարի որ այ իրար հետ պրպռանք աղբեր։ Արտուրը անպակաս է մեզանից։ Աղբեր, երեկ էլ եմ գնացել, մեր մոտ երեկ է եղեք։ Նա որ ընդ այ իմաստ է, ես գլուխ չեմ անում։ Բարով ենք իրար տեսել, հա։ Հիմա բարեկամս մի հատ հայտարարի մտնենք, էլի։ Անպայման, всё, всё։ Արտուր, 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 Արտուրներն են այսօր մեզ պատել, բարեկամներ։ Իսկ մենք գնում ենք մեծ սիրով գեղեցիկ անակնկալը հասցնենք Մարիին, Արտուրների շնորհիվ, իհարկե։ Արտուր հայրիկը, Արտուր հանդիսավարը, ում? Քրիստինե եւ Քրիստինե մայրիկը իհարկե։ Ու Հայկ աղբերը իհարկե։ Աղբերը մաս է, դու փոքրն ես։ Հա։ Նեղություն տվել է քեզ Մարին։ Չէ։ Հա, դու տաղավար ես, էլի պահ քեզ միշտ։ Յուրաքանչյուր ամենահետաքրքիր բարեմաղթանք եւ ակտիվություն հովացում ենք մեր հոբելյարին, բայց երեկոյի ամենասկզբում նշեցինք, որ ունենք բազում հետաքրքիր անակնկալներ նվիրված մեր շատ սիրելի հոբելյարին։ Կուզեմ այս պահին իհարկե բոլոր ներկաներով հովանավորենք երեկոյի ամենամեծ անակնկալը, որը պատրաստել են ծնողները, հատուկ նվիրված մեր շատ սիրելի հոբելյարին։ Կարինե սա նաև ինքը չգիտե, ինքը տեղյակ չի։ Տեղյակ չես, այ իսկական այս իմ իսկական անակնկալ։ Ահա, հիմա ես առաջարկում եմ, լավ, պարզապես բարձր ծավալություններով դիմավորենք անակնկալը, սա, սա, Իմ աղջիկ, իմ Բոլորիդ բարով եք հավաքվել։ Ես դու իմ առավոտիս։ Ապրեք ծափերի հաշվին եք, ահա, որ ծափ չտայիք չէի գալու։ Մարի ջան, ծնունդդ շնորհավոր, քո 15 ամյակը շատ կարևոր, գեղեցիկ ամյակ է այս ամյակը եւ բոլորն են հավաքվել, ուրախացել։ Իմ աշխարհը լցնում, քայլերդ մեղեդի, որ հոգիս Ծափեր են տալիս, այս կողմը դասընկերներն են, այն կողմը բարեկամները, բոլորը շատ են սիրում քեզ, քեզ հարգում են ու հավաքվել են այդ հարգանքն ու սերը քեզ ցույց տալու։ Դու դորախտային մի ծաղիկ, կյանքս քեզնով է լցվում։ Դու հեքիաթն ես իմ Շնորհակալ ենք բոլորիցդ, որ եկել եք ներկա գտնվելու մեր Մարիի 15 ամյակին։ Տեսա՞ր տորթի վրա ինչ ա գրած։ Կարո՞ղ ես թարս կարդաս, չէ՞։ Հա, դες ես կարդա։ Մեր գանձ, Դու իմ աղջիկ լուսեր ես, դու դեռ շատ բան կտեսնես։ Ծնունդդ շնորհավոր։ Հիմա ես հրավառություն եմ անում, թող ծափերը լտան, տենանք ոնց է տրամադրությունը սրահում, բարեկամներ։ Դու հիմա արդեն գեղեցիկ երազանք Դու իմ ամբողջ կարողություն, իմ արևով, իմ լուսին, իմ ացիրը, որ պապան, քեզ շատ շատ ա սիրում։ Այր, որովհետև 15 ամյակը այն ամյակն է, որ կյանքում էլ չի լինում։ Մնացած բոլորը լինում են բացի 15 ամյակը, գիտես, չէ՞։ Լավ խաբի՞մ։ Չէ, լավ։ Շնորհավոր լինի քո այս գեղեցիկ օրը։ Առողջ լինես, լավ լինես, միշտ այսքան սիրված, իմացի, որ քեզ բոլորն են շատ սիրում, բայց սեր կա, որ աշխարհում միայն մի անգամ է լինում մի մարդու կողմից, երկու մարդու կողմից, որը անփոխարինելի է, դա քո մայրիկն ու հայրիկն են, եւ իհարկե աղբերն էլ, Հայկն էլ պակաս չի սիրում, լավ էլ սիրում են քեզ բոլորը։ Հիմա մի գեղեցիկ երազանք պահիր։ Մի ծաղիկ կյանքս քեզնով է լցվում, դու հեքիաթն ես իմ կյանքի։ Փչիր մոմերդ եւ իմացի, որ կատարվելու են, եւ քո կողքը ով կա, բոլոր քո հարազատները ամեն ինչ կանեն, որ դու շատ գեղեցիկ կյանք ունենաս, ուր ուզես գնաս, ինչ ուզես անես, լավ լինես։ Է լավ։ Լավ եմ խոստումներ տալիս, հա։ Ճիշտ եմ, չէ՞ ասում։ Դե, երազանք պահի, մոմերը փչի ու ծափերը չմոռանա քեզ որ փչի, հա։ Շուրջանիկ, դու դրախտային քնքուշ ծաղիկ, դու իմ աղջիկ, իմ սիրուն, դու իմ Ծափ, ծափերը բարձր, իմ արև ու իմ լուսին։ Ես ասեմ, հենց սկզբից որոշել ենք, որ ծաղիկները եղբայրը հանձնի, բայց հետո Հայկը եկավ, ասաց՝ աղբերս չէ։ Ճիշտը, պապան ա որ հանձնի։ Հետևաբար մենք Արտուր աղբորը հրավիրում եմ։ Ու ավարտ չունի, սերս քեզ եմ նվիրում։ Որ այս գեղեցիկ ծաղիկները մեծ սիրով, քնքշությամբ հանձնի իր կյանքի ամենասիրած աղջկան։ Ապրիր առողջ ու երջանիկ, դու դրախտային քնքուշ ծաղիկ, դու իմ աղջիկ, իմ սիրուն։ Եվ իհարկե, ինչ գրկախառնություն, եթե փայլեր չեն թափում։ Իմ արև ու իմ լուսին, իմացիր, որ պապան քեզ շատ-շատ ա սիրում։ Վերևից, իսկ այս փայլերը, Մարի ջան։ Հա, մի հատ նկարվեք։ Աչքերիդ փայլն է իմ աշխարհը լցնում։ Միշտ հիշվող, կան։ Քայլերդ մեղեդի, որ հոգիս է ապրեցնում։ Գեղեցիկ ընտանիք է մեր այսօրվա հոբելյարի ընտանիքը։ Մարի, դու Դու դրախտային մի ծաղիկ, կյանքս քեզնով է լցվում։ Դու հեքիաթն ես իմ կյանքի, որ սկիզբ ունի ու ավարտ չունի։ Ֆոտոգրաֆ ա եկել, էլի, ֆոտոգրաֆուհի ա եկել, որ նկարի ամեն ինչը։ Դու բանն ես ասելու պապային, գիտես չէ, քեզ շատ ա սիրում, ահագին։ Դու դեռ շատ բան կտեսնես, ապրիր առողջ ու երջանիկ, դու դրախտային քնքուշ ծաղիկ։ 9 օրեր առաջ զանգել, ասել անպայման կգաս։ Ես գիտեմ, որ ինձ շատ են սիրում, ես էլ իրանց եմ շատ-շատ սիրում, ապրեք շատ։ Դե, սերը թող թագավորի բոլորիս օջախներում, սիրված լինենք միշտ և սերով ապրենք, սիրով ապրենք իրար հետ, մեկս մյուսի հետ, ապրեք, որ էս սիրով եկել եք, տեսնում եմ, բոլորը ժպտում եք, ուրախ եք, ուրախացել եք մեր Մարիի ծնունդով։ Միշտ լավ լինես, այսպես սիրով շրջապատված, և եթե բան ունես ասելու մնացած մարդկանց, կարաս ասես, եթե չէ, ես ասեմ։ Ապրեք շատ, որ եկել եք, ու այսօր իմ ուրախությունը իմ հետ կիսում եք։ Բոլորի դուռն էլ եկավ, գեղեցիկ ընտանիք, լավ լինեք, առողջ լինեք, բարով եք հավաքվել, հիմա մենք գնանք, դուք էլ մնացեք, քեֆ արեք, որովհետև մենք հեռու տեղեր ենք գնում։ Դու իմ աղջիկ լուսեր ես, դու դեռ շատ բան կտեսնես, ապրիր առողջ ու Հա, լավ օր ձեզ, բարձր տրամադրություն, այս ծափերից մի քիչ էլ վերցրինք տվինք Արտուրին, որ Արտուրը ավելի լավ անցկացնի առիթը, մեր հանդիսը։ Իմ սիրուն, դու իմ ամբողջ կարողություն, իմ արև ու Էլի անակնկալներ են գալիս, բայց չգիտենք ում կողմից, Արտուր, ասա։ Դասղեկն է։ Օ, դասղեկն է եկել։ Ավագյան Աննա։ Ընկեր Ավագյանն է եկել, ինչքան հարգանք ու սեր կա իր ու Աչքերիդ փայլն է։ Աշակերտուհու հանդեպ, այո, ուսուցչուհի, ապրեք, շնորհակալ ենք։ Դասընկերն է Գերմանիայից է եկել։ Դասընկերն էլ Գերմանիայից է եկել։ Անունդ ի՞նչ է։ Guten Tag, brother։ Ջոն։ Ջոն, ապրես որ եկել ես։ Մենք Ջոնի համար ծափեր տանք, Գերմանիայից հյուրեր ունենք։ Ջոն, Ջոնի նկարի, ապրեք։ Դու հեքիաթն ես իմ կյանքի, որ սկիզբ ունի։ Կուզես Ես նա տանգո պարես աղջիկը, հա։ Հիմա հենց նոր մենք որոշեցինք, որ Ջոնն էլ եկավ, լրիվ տրամադրություններս բարձրացավ եւ հենց հիմա Արտուրի գեղեցիկ դրած երաժշտության ներքո կպարենք հայր ու դուստր, չէ՞ որ ամեն օր 15 տարեկան չես դառնում մարի, մարի, պարի պապայի հետ, հենց հիմա երգ ենք դնում, որ հայր ու դուստր գեղեցիկ մի պար ցույց տան մեզ, իսկ դուք կարող եք միանալ, ծափեր տալ եւ ուղեկցել այս պարը։ Իմացիրը, որ պապան քեզ շատ շատ ա սիրում։ Որ սկիզբ ունի ու ավարտ չունի, սերս քեզ եմ նվիրում։ Դու իմ աղջիկ լուսեր ես, դու դեռ շատ բան կտեսնես, ապրիր առողջ ու երջանիկ, դու դորախտային քնքուշ ծաղիկ։ Դու իմ աղջիկ, իմ սիրուն, դու իմ ամբողջ կարողություն, իմ արև ու իմ լուսին, իմացիրը, որ պապան քեզ շատ շատ ա սիրում։ Աչքերիդ փայլն է իմ աշխարհը լցնում, քայլերդ մեղեդի, որ հոգիս է ապրեցնում։ Քո ձայնը երգ է, որ լսում եմ երազում, դու դորախտային մի ծաղիկ, կյանքս քեզնով է լցվում։ Դու հեքիաթն ես իմ կյանքի, որ սկիզբ ունի ու ավարտ չունի, սերս քեզ եմ նվիրում։ Դու իմ աղջիկ լուսեր ես, դու դեռ շատ բան կտեսնես, ապրիր առողջ ու երջանիկ, դու դորախտային քնքուշ։ Բարեկամներ, բարեկամներ, շատ շնորհակալ ենք ձեզ ձեր ընդունելության համար։ Մենք հիմա գնում ենք, դուք մնում եք, քեֆ անեք։ Ձեզ տա որ բարձր տրամադրություն։ Իմացիրը, որ պապան քեզ շատ շատ Բարի, հաջող։ Հուսանք ամեն ինչ սրտովդ ելավ։ Գերազանց, հա։ Հա, ախպերս։ Գնամ մենք։ Ինչ ասեմ, ախպեր։ Դու ապրեք, Ստեփան ջան, մերսի, շատ զգացված եմ, Արտուրս։ Դե ախպերս, մի երկու օրից, երեք օրից, հա։ Հիմա բայց տես կճամփեմ քեզ, էլի։ Ախպերներ, բարի օր ձեզ։ Նկարի ախպեր, նկարվենք, չէ՞ իրար հետ։ Էս ուր եք եթում, բա ախպեր, հեռու եք եթում։ Չէ, չէ, եթում եմ պահես։ Պահես, դե դա գաք, էլի։ Լավ մնացեք, ախպերներ։ Նամաստե, ախպեր, նամաստե։ Մեր հնդիկ բարեկամներն են, Պեպսի գործ են անում, հրաշք այգու տարածքում պահեստից զալեր բերում են, էլի ամեն ինչը, որ հանկարծ նագռուսկի տակ չընկնեն մատուցողները, բարեկամներ։ Ինչ լավ է լռություն, արա գլուխը ցավում էր արդեն, բայց ամեն ինչ հիանալի էր։ Մարին իր բաժին սերը ստացավ անակնկալի տեսքով, մաղթենք բոլորին կյանք, երջանկություն, սեր։ Իսկ մենք գնանք ընկերներ ջրվեժ։ Ես ձեզնից մեկը։